Հայկական դուդուկ, արծաթյա զարդեր, ասեղնագործ բայոսակներ և այս ամենը վերնիսաժում է։ Երևան այցելած զբոսաշրջիկների համար վերնիսաժը շարունակում է մնալ ամենասիրելի վայրերից մեկը։ Դա այն վայրերից է, որտեղ հայկական շունչն է տարածված։ Արմնուրեմ այցելել է վերնիսաժ, զրուցել տեղի վաճառականների հետ, հասկանալու համար վերջին շրջանում զբոսաշրջիկների թիվը մեր երկրում ավելացել է թե ոչ։ 25, 15, 10 կա, տարբեր գներ են, շատ մատչելի գներ են, ուղղակի մարդիկ փողջում են, դոլարը ընկել է, ռուսականը ընկել է, արդեն ոչ մեկին էլ ձեռնտու չի առնել այդքան։ 2000, 1000 էժան գներ են, շատ էժան է։ Գները, որ մարդիկ չեն առնում, արդեն այնքան անգել գները, որ ամենամինիմալ գներն է, ուղղակի վաճառք չկա։ Մարդիկ հազիվ գոյատևում են, հենց է, որ շուկան էլ լիքն է, որ տենակ ծախում են, առնողը շատ քիչ։ Տուրիստները գալիս են, հազիվ հերիքում է ուտելու, կացարանի փող, դրա համար էլ վաճառքը տենց ընկել է։ Քույրիկի 21-ով եմ տալի, էժանով եմ տալի, ինձ ձեմլյակա էժան եմ տալի, այս տարի ամենավատ տարին էր։ Դե մեր առևտրի համար սովորաբար հուլիսի օգոստոսը լավ առնում, բայց այս տարի վատ է։ Քներին դակավին չեմ հասցրել, առաջի օրն է, 3 երեկոյան եմ հասել, այսօր առաջի օրն է եւ նայում եմ, դդում եմ քիները ոնց են եւ այլն։ Աղջիկս ուզում է մի շարք հայկական այս զարդեղներ ունենալ, ուզում եմ հարցնել քիները եւ այլն։ Այն այո, շատ սիրուն բաներ կան վստահ։ Այդ հայկական նախշերը, նուրերը, որ թրսում ես ապրում, ուզում ես միշտ հայկական դարբեր զարդեղեններ կամ հագուստեղեն գրել, որպեսի հայտնիլա, որ դու հայ ես, դրա համար ուզում եմ միշտ այդ հայկականը վերցնել։ Ես սիրիացի եմ, ապրում եմ Գերմանիայում, Գերմանիայից եմ եկել։ Իսկ եթե համեմատենք այնտեղի գների հետ, հա, բացի հիմա օրինակի համար ես քինի դարբերությունը 20,000-ը ինչքան է դրամի դարբերությունը, ես շատ այսօր տակավին չեմ գիտեր, ամուսինս էր դրամը փոխանակել, դրա համար ուզում եմ իմանալ քիները, որ համեմատեմ, տակավին չեն համեմատած, դրա համար չեմ ուզում որևէ մեկ բան ասել։ Գարմիր քարը գրողները, հայկական որևէ մեկ այդ նախշերը, հա, ինչ արժեն սրանք։ 12,000-ը։ Ահա։ Գնայինք, առաջի օրն է, դակավին չեմ գողնորոշված, ինչ եմ վերցնելու։ Նայինք, հարմարը որ գտնենք, կվերցնեմ։ Շատ քիչ է տուրիստները, ահա որ քիչը, ահա որ։ Իսկ դուք ինչով է պայմանավորված։ Որ քիչ է։ Դե կարող է ռեկլամներ չեն անում, կարող է տուրիստներն են քիչ։ Ինչի մանաս։ Այսօր հասցրել եք առևտրանը։ Դե գիտեք ինչ կա։ Ծախսերը մի քիչ շատ է, էլի։ Հա, եթե տուրիստ լինի, չենք դժգոհում, լավ է լինում։ Եթե տուրիստ չկա, ուրեմն լավ չի։ Հիմնականում որ երկրից են իրեն տուրիստները։ Շատ է։ Դե չեմ կարող ասեմ, ի՞նչ գիտեմ, կարող է Ամերիկայից լինեն։ Նայած էլի չգիտեմ, ազիշ ջան։ Շատ քիչ է վաճառքը, այնպես չի կարելի ասել, որ նա վաճառվի։ Իսկ նախորդ տարիների հետ որ համեմատենք, այս տարի նվազել է, թե նախորդ տարիներն էլ այս միջով։ Շատ է նվազել։ Իսկ վերջ մի քանի տարի նվազելով գնում է։ Տրագիկ վիճակ է։ Հայուսակներն եմ ես կարում, գոգնոցները, համարյա 90%-ը ես ինքս եմ անում։ Մնացածը դերքի աշխատանք է։ Այո, բոլորը համարյա, թե որը որ հայկական տարազային ապրանքներ են, բոլորը ես եմ անում, բոլորը։ Իսկ դուք հիմնականում տուրիստներն են ախտրում գնել, թե հենց տեղացիներն են։ Տեղացիներն էլ են գնում, եթե դուրները գալիս է, իհարկե գնում են տեղացիներն էլ, տուրիստներն էլ, եթե լավնա, լավնա։